Ֆաբրիկախանութրահների ցանցը ընդլայնում է իր վաճառասրահների թիվը։ Հագուստի ընտրության լայն տեսականիով այսուհետ ֆաբրիկան կներկայանա նաև վանաձորցի հաճախորդին։ Այստեղ կարելի է գտնել ոճային ու վերջին տրենդներին համապատասխան հագուստի բազմազան տեսականի։ Մեզ մոտ սկզբնական շրջանում վաճառվում էր միայն հայկական արտադրության տեսականի, սակայն ընդլայնվեցինք եւ այսօր մեր սպառողներին առաջարկում ենք նաև ներգրված տեսականի։ Մենք համար առաջնային է այն, որ մենք կարողանանք մեր հաճախորդներին լավագույն տեսականին ներկայացնել։ Փորձում ենք շուկայում լավագույն գինը նաև ներկայացնել։ Կանանց ու տղամարդկանց դասական ու սպորտային հագուստ, մանկական հագուստի լայն տեսականի, անկողնային պարագաներ, սրբիչների, կոշիկի խնամքի, կոշկեղենի լայն տեսականի, պայուսակների ու տարբեր աքսեսուարների լայնավոճ ընտրություն, սա այն ամենն է, ինչ առաջարկում է ֆաբրիկա հագուստի խանութ-սրահը։ Փորձելու ենք թայլենդ ու ազավիտյան համապատասխան։ Մեր խանութ-սրահներում կարող եք գտնել հագուստ ամբողջ ընտանիքի համար։ Սիրով հրավիրում եք ֆաբրիկա խանութների ցանց գնումների, կգնահատեք ինքներդ։ Մեր ամբողջ աշխատանքը, մեր թիմը աշխատում է, որպեսզի մեր սպառողները, մեր հաճախորդները կողմնակությամբ դուրս գան մեր վաճառասրահներից, իհարկե հետ գալու միտումով։ Խանութ-սրահում գործում է ակտիվ զեղչային համակարգ, այստեղ տրամադրում են նաև կուտակային բոնուս քարտեր։ Գնումներ կատարելիս հաճախորդը կուտակում է որոշակի գումար, որը հետագայում կարող է ներկայացնել ֆաբրիկա խանութ-սրահի ցանկացած վաճառակետ ու գնումներ կատարել։ Տպավորությունները շատ լավ է, հաճելի է, որ մեր քաղաքում նման խանութաբացվել։ Որակյալ է, լավն է, տեսականին տարբեր է, ընտրություն կարող ես կատարել ցանկացած ոճի։ Խանութը սիրուն է սարքել, դե տեսականին շատ է, գները մատ չելի, շատ շնորհակալ ենք, որ գները հարմարացել եք Հայաստանի ժողովրդի գրպանի և պայուսակի պարունակության հետ։ Խանութ-սրահը պատրաստ է գոհացնել նույնիսկ ամենաքմահ հաճախորդին, այն բոլոր նրանց համար է, ովքեր գնահատում են գեղեցիկ նո հարմարավետությունը։ Տաթևակոպյան, Համլետ Պապանյան, մոլորակ։